Սեպտեմբերի 24-ի գիշերը ժամը 2:30-ի սահմաններում օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության կենտրոնական բաժին հաղորդում էր ստացվել, որ Աբովյան փողոցի սրճարաններից մեկի մոտ հrazenayin վնասվածքով քաղաքացի կա։ Ռոպեներ անց նույն դեպքի վերաբերյալ հազանգեր ստացվել նաև առաջին համասարանական հիվանդանոցից։ Մարմնի արբեր հատվածներում հrazenayin վնասվածքներով 23 և 24 տարեկան երկու երիտասարդ էին բujոկնության տեղափոխվել, որոնցից մեկն եջմիածին քաղաքի Բնակիչեր միուսը արինչ գյուղի օպերատիվ խմբի մի մասն Աբովյան փողոց մյուսները բժշկական կենտրոն մեկնեցին։ Բացահայտման աշխատանքներին միացան քրիական ոստիկանության գլխավոր եւ Երևան քաղաքի վարչությունների ծառայողները։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվեցին արանանման հետքեր՝ պոլիթիլենային տողրակով հագուստ, պարկուճներ ու գնդակներ։ Լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացվեց, որ Աբովյան փողոցի սրճարաններից մեկում մի խումբ երիտասարդներ վիճաբանել էին դուժողների ինչը շարունակվել էր նաև դրսում եւ վեճի մասնակիցներից 24-ամյա մի երիտասարդ, որ Երևանի Գյուլիքեփխյան փողոցի բնակիչ է, հrazenից գրակել էր դուժողների ուղությամբ։ Փաստի արդիվ հարուցվեց քրյական գործ։ Սեպտեմբերի 26-ի երեկոյան առաջին համասարանական հիվանդանոցից նորահազանգ հիվանդան հիվանդան ստացվեց։ Ժամը 21:30-ի սահմաններում դուժողներից մեկը հիվանդանոցում մահացել էր։ Հոկտեմբերի 9-ին Գյուլիքեփխյան փողոցի 24-ամյա բնակիչի նկատմամբ հայտարարվել էր հետախուզում։ Ոստիկանության Կենտրոնական բաժնի քրեական հետախույզները ծավալուն օպերատիվ միջոցառումների շնորհիվ հոկտեմբերի 21-ին հայտնաբերեցին առանձնապես ծանր հանցագործության մեղադրանքով հետախուզվող երիտասարդին՝ Ուբերման յենթարկեցին բաժին։ Նա կալանավորվել է։ Դեպքի հանգամանքները նախաքննությամբ པարզվում են ճանոցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով